Շատ է խոսվում, նոր ուժերի տեղ չեք տալի, չեք համագործակցում, չգիտեմ ինչ։ Պաշտոնապես ես բոլորիդ առաջ ասում եմ, չկա որևէ ընդդիմադիր գործիչ, որին անցնող 3 տարվա մեջ, եթե իրանից իշխոր մի բան ներկայացնի, որին առաջարկած չլինենք հարթակ բարձրանալու, ելույթ ունենալու, ինչ որ ֆորմատի մաս կազմելու, այն տպավորությունը, որ փորձում են ստեղծել, որ մենք իշխոր մարդկաց ճանապարհ փակում ենք, սա շատ արհեստական խոսակցություն է։ Այս թեզերը հաճախ նաև գալիս են իշխանություններից։ Իշխանը իրանք ասում են, որ մեր խորհրդանական ընդդիմությունը լավ է, իրանք որ մնան, մենք կմնանք, բայց գիշերցերեք մեր դեմ են աշխատում։ Այս գցում են հասարակության մեջ այդ մանիպուլյացիան, այդ տեղեկությունը, փորձում են դրա վրա ինչ-որ բան կառուցել։ Մենք առնվազն կարող ենք ասել, վերջի 3 տարվա ընթացքում, եթե Հայաստանի քաղաքնդաշտում եղել է որևէ համախմբում, դրա առանցքում կանգնած ենք եղել մենք։ Այսինքն գործնական հայրենիքի փրկության շարժում, դիմադրության շարժում, նույնիսկ ընտրություններին էլի փորձեցինք դաշինքով ոչ թե առանձին-առանձին, այսինքն մենք ամեն ինչ արել ենք ընդդիմադիր դաշտի համախմբման համար և առաջիկայման շատ բաց ենք այդ համագործակցության։ Ու չի եղել որևէ դեպք, որ մենք օգնած չլինենք, այլ խոչընդոտած լինենք, նույնիսկ այս վերջի միասին շարժման հետ կապված մենք հանդիպել ենք իրանց կազմակերպիչների հետ, օգտակար եղել ենք, և այդ ցանկությունը կա ու առաջիկայում էլ ևս մենք տեսնում ենք ցանկացած պրոցեսի դեպքում ավելի լայն համախմբում, որովհետև իրոք խնդիրը սուրա դրված։ Այսինքն այդ խոսակցությունները, որ կա, եթե շատ-շատերը համախմբան կոչ են անում ընդամենը ու տակից խանգարում, մենք դա իրականություն դարձրել ենք կոնկրետ 2-3 դեպքերով ու այդի փաստը։ Առաջկայում էլ բաց ենք ցանկացած հնարավորության դեպքում այդ համախմբում անելու։ Իսկ ինչ վերաբերվում է տարբեր շերտերի հետ աշխատանքին հասարակության, կլինեն ավտոներկրողների ձկնաբույծներ, չգիտեմ, ասում ենք ֆուրերի շոֆերներ և այլ, բոլորի հետ մենք աշխատում ենք, մեր պատգամավորները կապ պահում են, այդ խնդիրները ձևակերպում են, բարձրացնում են, և այո, երկրում կա բազմաթիվ կուտակված տնտեսական խնդիրներ, սոցիալական հարցեր, որոնք մենք բարձրաձայնում ենք ու առաջիկայում այդ բոլոր շերտերի հետ ավելի լայն թափով աշխատելու ենք։ Բայց նկատի ունեցեք, սա ոնց քանդել է մեր պաշտպանության ու անվտանգության համակարգը, նույն կերպ վարվելու է տնտեսության հետ։ Եվ սրա այս քաղաքականության ու բարեփոխումների անվանտակ քայլերի գործողությունների արդյունքում ամբողջությամբ ավերելու են այդ երկրի տնտեսություն։ Այս վտանգը ևս կա ու դուք տեսնում եք այս վերջում արդեն շատ տարբեր սոցիալական շերտերի իր քայլերով ու գործողություններով դնում անհարմար վիճակի մեջ։ Որպեսզի ամփոփենք մեր այսօրվա հանդիպումը, սիրելի արմավիրցիներ, անչափ շնորհակալ ենք այս հանդիպման համար, նման հանդիպումները մեզ ուժ են տալիս, մենք պատասխանատվություն ունենք այսօրվա մեր երկրի, այս իրավիճակի, այս ամեն ինչի համար։ Այդ պատասխանատվությունը նաև դուք ԿՎ-ով մեզ վստահություն տվել եք։ Շատ հաճախ ասում են, ձեզ իշխանապողության մանդատ ենք տվել, եթե այդ մանդատը ունենայինք, այս չարիքները չէին լինի, այսօր այլ վիճակ կլիներ։ Բայց առնվազն մենք մեր հասարակության աջակցությունը ունենք, վստահությունը ունենք, և պատասխանատվությունը այդ գործը պատվով տանելու ենք առաջ, ստեղ պետք է ձեր լրացուցիչ ավելի հուշկու աջակցությունը այս իրավիճակից դուրս գանք։